Երևանին անցնել ուղիղ բանակցություններին։ Պատրաստ է Երևանը Բաքվի հետ ուղիղ բանակցությունների։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ, մենք Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունների, ավելին փոխանակվում են տարբեր նախագծեր, խաղաղության պայմանագրերը եւ դրա մասին մեր արտգործնախարարությունը անընդհատ մեկնաբանություններ է տալիս եւ նորությունների դեպքում հայտարարում է։ Բանակցությունների մասին է խոսք առաջարկում։ Որ փաստաթուղթը փոխանակվում։ Այսինքն փաստաթուղթը, որը առաջարկներով գալիս է Երևան, Երևանից առաջարկներով գնում է Բաքու։ Իսկ որոշ նկատի ունեն հանդիպել պարոն Արշակյան առանց միջնորդների բանակցել։ Գործընկերներ, ես առաջարկում եմ հետևել արտգործնախարարության հայտարարություններին, հետևել ներկա ձևաչափերին, եթե հավելյալ նոր մեկնաբանությունների կարիք կլինի, անպայման ագրնեն դրամատական։ Իսկ բանակցություններից Հայաստանը երբեք չի խուսափել, եւ այն պլատֆորմները, որտեղ գտել է արդյունավետ այդ բանակցություններին մասնակցել է եւ դրա մասին նույնպես հայտարարություն է տալու։ Տարածաշրջանը դիտարկում է, պարոն Արշակյան, ասում են, որ տարածաշրջան տեղափոխի բանակցությունները, եթե ցանկանում են հաջողության ուսահաջողության։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ, եկեք այս բանակցությունների մասով այսքանով ավարտենք, որքան որ ես մեկնաբանություն տվեցի, բոլոր այն գործընթացները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունը արդյունավետ է համարում եւ որոնք որ Հայաստանի Հանրապետությունը գնում է բանակցությունների, դրանց մասին հանրային ձեզ հայտնի է եւ դրա մասին տեղեկատվությունը տրամադրվում է։ Առանց միջնորդների տարբերակը չի դիտարկում Հայաստանը։ Ես ներողություն եմ խնդրում, երբ որ գրությունը գնում է Բաքու, հետո հետ է գալիս Երևան, ձեր կարծիքով այդտեղ որևէ մեկը ներկա է կողքից այդ փաստաթղթի շրջանառության մեջ։ Իմ կարծիքով ներկա են երկու կողմ։ Հիմա եթե տարբեր ուրիշ ինչ-որ ֆորմատների մասին է խոսակցությունը գնում, ինչ-որ բաներ փոփոխելու մասին, թույլ տվեք այդ մասերով ես հիմա չմեկնաբանեմ, բայց ես ասացի այն, ինչ որ տեղի է ունենում, դրա մասին բոլորիդ հայտնի է եւ եկեք այս աշխատանքը այնտեղ շատ ստեղծագործ մոտեցումներ չի սիրում, էլ եկեք բավականին ակտիվ է բանակցությունը, կարծում եմ այդ հարցը կարելի է Թուրքիային տալ, ոչ թե չէ, բայց Հայաստանը ինչ հարցին առաջարկել է շահութիամ փակել, ես զուգահեռ չեմ կարող բոլորը տեսել, դա բանակցությունը բավականին ակտիվ մեկնաբանում է, ասում է պետք է տարածաշրջանում գտնել գործընկերներ եւ ոչ թե գնալ այլ հարթակներ, այս ակտիվացումը ինչ է նյութային արձագանք։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք մեկնաբանել այն հարցերը, որոնք որ Հայաստանին են ներառվում, որովե այլ երկրի որովե պաշտոնյայի առած արտահայտություններին, խոսակցություններին, ելույթներին թույլ տվեք չարձակալ։ Պարոն Արշակյան, ինչու Հայաստանը առաջարկեց գործընկերներին հանել այդ օգնության փաթեթը օրակարգից։ Դրա մասին բազմիցս խոսվել է, մենք հապկից ակնկալել ենք, որ եւ դրա մասին էլի բազմիցս խոսվել է նաև ՀԱՊԿ-ի ՊՀ-ժողովին Հայաստանում փաստաթղթի չստորագրումներ դրանով պայմանավորված, այսինքն կոնսենսուսով չընդունվել է, որ անհրաժեշտ է արձանագրել, թե որտեղ է սկսվում եւ ավարտվում ՀԱՊԿ-ի պատասխանատվության տարածքը եւ ցավոք սրտի այդ տարածքը եւ Հայաստանի կոնկրետ քարտեզը իր սահմաններով չի արձանագրվել եւ դա է խնդիրը, որ ՀԱՊԿ-ի հետ կապված աշխատանքների մեջ սերիոսները մասին բաց խոսվել է, այսինքն այս հարցերը այդտեղից են առաջացել եւ նույնն է պատճառը, այսինքն այդ փաթեթով միայն դիտորդական առաքելության տեղակայում էր առաջարկվում Հայաստանին, թե այլ օգնության մասին էր, ինչ էր ներառում փաթեթը, մանրամասնի մասին չեմ կարող խոսել։ Պարոն Աշակյան, եթե մենք ՀԱՊԿ-ի հետ կապված բոլոր այսպես առաջարկություններից հրապարակ արդեն հայտարարում ենք, որ չենք ընդունում կամ ասում ենք օրակարգից հանեք հարցերը, մենք այլ ընտրանք տեսնում ենք մեր ռազմավարական անվտանգային հարցեր լուծելու։ Մեզ օրինակ Արևմուտքը, որի մասին շատ խոսում վերջին շրջանում, որևէ այլ ընտրանք առաջարկում է մեզ։ Անկեղծ պիտի ասեմ, որ ընդհանուր առմամբ ձեր հարցը շատ խութեր ունի իր մեջ, որովհետև նախ դուք խոսում եք անվտանգային համակարգի մասին, անվտանգային համակարգը միայն պայմանագրեր չեն, դրանք սպառազինություն են, դրանք զինվորներ են, դրանք իրավական միջազգային պայմանագրեր են եւ այլն, այսինքն այնպես չի, որ Հայաստանի, երբ որ դուք անվտանգային հարց եք բարձրացնում, մեկ կամ երկու պայմանագրով դա չի որոշվում, դա որոշվում է պայմանագրերի եւ ընդհանրապես միջազգային հարաբերությունների
սպառազինության ձեռքբերումների եւ այլ եւ այլ։ Եվ հիմա տեսնում եք, որ սպառազինության ձեռքբերումների տեսանկյունից օրինակ առնվազն այլ ընտրանքներ կան եւ դրանք Հայաստանը օգտագործում է։ Երաշխիքների մասին է խոսքը, երաշխիքներ մեզ տալիս է որևէ կողարեմուտք կամ չգիտեմ կոնկրետ երկրներ։ Ես իսկ երաշխիք ասելով դուք ինչի նկատի ունեք։ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ գործողությունները հարգելիներս նորից եմ կրկնում, անվտանգային երաշխիքները խոսքը ես խնդրում եմ, էլի կոնտեքստից եկեք մի կտրեք, էլի ասացներ, որոնց ես ուրեմն հա, բայց ինչ կամ բերեք ամբողջական ելույթը, որին ես արձագանք եմ, կամ մի կտոր նախադասությունը երաշխիքներ առնում։ Նորից եմ կրկնում, սպառազինության ձեռքբերումների տեսանկյունից ակնհայտորեն հայկական բանակը ունի սպառազինության տարբեր մատակարարներ, որը այդպես չէ ցավոք սրբիացքին, ավելի սահմանափակ քանակության մատակարարներ կային։ Այս առումով առնվազն տեսնում եք, որ այլ ընտրանքներ կան։ Ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ի վերաբերյալ հայտարարություններ հնչել են, այսինքն Հայաստանի պլանների մասին հայտարարություններ են հնչել, ես չեմ ուզում դրանք նորից կրկնել։ Ինչ վերաբերվում է մասնակցությանը, ես կարծում եմ, դա որոշումը, որոշման կայացումը նույնպես ակնհայտորեն ձեր հետ առնվազն կիսվել է եւ դուք էլ հանրության հետ եք կիսվել։ Հնարավոր է ՀԱՊԿ-ի հետ համագործակցությունը ընդհանրապես Հայաստանը հրաժարվի։ Խնդրում եմ, եկեք այդպեսի հարցեր չձևակերպենք, որովհետև Հայաստանի օրակարգում նման հարց չի քննարկվել։ Ես նորից ասացի արդեն մարտահրավերը որն է եւ հարցերը որտեղից են առաջացել, այդ հարցերը առնվազն անհրաժեշտություն ունեն, որպեսզի հասցեագրվեն։ Հիմա հասցեագրվել են այդ հարցերը, ես ձեզ կարող եմ հարցնել։ Իմ տեսանկյունից չեն հարցեր։ Պարոն Աշակյան, վերադառնալով կրկին բանակցային պրոցեսին, Բաքուն համառորեն շարունակում է պնդել, որ բանակցությունները շարունակվեն տարածաշրջանում։ Հայաստանը պատրաստ է տարածաշրջանում շարունակել բանակցային գործընթացը, թե ամեն դեպքում արեմիտյան հարթակներն է դիտարկում դեռևս այդ բանակցությունների շարունակումը։ Հայաստանը պատրաստ է ցանկացած բանակցային հարթակ օգտագործել, որը արդյունավետ հարթակ է։ Եթե հարթակներ կան, որոնց արդյունավետությունը վստահություն չի ներշնչում, Հայաստանը չի մասնակցում այդ հարթակներում բանակցություններին, եթե ներշնչում է վստահություն, ապա մասնակցում է։ Խնդրում եմ չեմ մասնավորեցնել որևէ բան, որովհետև տարբեր տեղերում տարբեր տեսակի ֆորմատի բանակցություններ տեղի են ունենում։ Բայց թե ինչի նկատի ունեն տարածաշրջան ասելով, տարածաշրջանը մեծ հասկացություն ունի։ Թե ինչի նկատի ունեն ասել, Թբիլիսի են ասել։ Ես կարծում եմ, որ տարբեր տեղերում եղել են, ես վերջերս էլ Թբիլիսիում երեք վարչապետների հանդիպումներ։ Հայաստանը որևէ արդյունավետ հարթակից խուսափելու ոչ ցանկություն ունի, ոչ էլ դա մեզ օգտակար։ Եթե Ռուսաստան չի գնում, նշանակում է անվստահություն։ Հարգելի գործընկերներ, եկեք այսքանով ավարտենք, էլի, որտեղ ինձ մի հարց խոստացավոր պատասխանեմ, բայց 10 պատասխան։ Յուջեի քննարկումներին քննարկման առարկա դարձավ ձեր դիտարկում, երբ որ ասել եք Հայաստանը բարձր տեխնոլոգիաների ոլորտում որևէ մրցակից չունի։ Դա այսպես սոցցանցերում մեմերի։ Ասում եմ ազերկները։ Հա, ասել եք հայկապես դուք դսել եք եւ դուք ո՞ր լրատվականից եք։ Ես պետք է նորից խնդրեմ, որպեսզի եթե որևէ մեկի խոսքը մեջ եք վերում, ոչ թե նախադասության մեջտեղից մեջ վերեք կամ միտքը ասեք, կներեք, էլի ես չեմ մեղադրում, հիմա ուղղակի որովհետև բոլորն էին այդպես արել, հա։ Ես ձեզ չեմ մեղադրում, ընդամենը ասում եմ, որ պիտի խնդրեմ, որ եւ լրագրողները ամբողջությամբ ծանոթանան իմ հայտարարություններին եւ ցանկացած պաշտոնյա եւ քաղաքացիները չառաջնորդվեն վերնագրային տրամաբանությամբ, այլ կարդան բովանդակություն կամ նայեն առնվազն վիդեոն։ Ես ասել եմ հետեւյալը։ Հիմա բարարբար չեմ կրկնելու, բայց ասել եմ հետեւյալ միտքը հետեւյալն է, որ մրցակցության տեսանկյունից, Հայաստանի մրցակցային առավելության տեսանկյունից, մրցակցային առավելությունը կարծում եմ բոլորս գիտենք թե ինչ է։ Այնտեղը, որտեղ կարելի է ներդրումով ստանալ առավելագույն արդյունք, դա նշանակում է, որ դու մրցակցային առավելություն ունես այդտեղ, այսինքն ավելի լավ է, որ այդտեղ ներդրում անես, որովհետև մրցակցային առավելություն ունես մնացած տեղերի հետ համեմատած, քո ներսում, այսինքն օրինակ լեռնամետալուրգիայի մեջ ներդրում անելու փոխարեն, եթե տեխնոլոգիաների մեջ ներդրում անես, քո արդյունքը շատ ավելի բազմապատիկ, ավելի շատ կլինի, եւ դա կարելի է թվերով ապացուցել։ Հիմա ես ասել եմ, որ մրցակցային առավելության տեսանկյունից Հայաստանում բարձր տեխնոլոգիաները մրցակից չունեն։ Բարձր տեխնոլոգիաները մրցակից չունեն մրցակցային առավելության տեսանկյունից, այսինքն միջազգային հարթակներում, երբ որ Հայաստանը ներկայանում է եւ մրցում է տարբեր այլ երկրների հետ,
հրաշալի կլիներ, որ մրցեր բարձր տեխնոլոգիաների ուղղությամբ, որովհետև այդտեղ մեր մրցակցային առավելությունը ամենաբարձրն է եւ պատրաստ եմ սա 100 անգամ կրկնել, ապացուցել բոլորին հայկական արբանյակի պատմությունը եւ ես կարծում եմ, որ դա այդպես է եւ դա կարելի ապացուցել թվերով եւ որոնց մասին նաեւ վկայում են տարեցտարի աճը, օրինակ 22 թվականին 60%-ից ավելի աճ է եղել եւ 1 միլիարդ դոլարը գերազանցել է տեխնոլոգիաների ոլորտի շրջանառությունը բոլոր ընկերությունները միասին վերցրած եւ այս տարի նույնպես սպասվում է բավականին լուրջ աճ եւ ես համոզված եմ, որ դա է Հայաստանի ապագան եւ որովհետեւ մրցակցային առավելության տեսանկյունից Հայաստանում այն մրցակց ուղղակի ուրիշ ոլորտ չունի, որի հետ մրցակցի եւ պետք է այդտեղ ներդրումները հնարավորինս շատ անել եւ կրթության մեջ եւ գիտության մեջ եւ տեխնոլոգիաների մեջ եւ բարձրագույն կրթության մեջ բոլոր ուղղություններով Եվ իհարկե նաև սա միայն խոսքեր չեն, բյուջետային օրինակ համակարգի քննարկման ընթացքում ես ինքս անձամբ որոշ առաջարկություններով հանդես եմ եկել, հիմա հնարավորություն կլինի ֆինանսների նախարարության հետ քննարկել եւ ՊՏԱ նախարարության հետ եւ մնացածի հետ, հույս ունեմ, որ այդ փաթեթները նույնպես կընդունվեն եւ մեր բարձր տեխնոլոգիաների ոլորտը էլ ավելի ուժեղ կդառնա։ Շնորհակալ եմ։ Կներեք, հարցեր չեմ առաջարկում։